Ինչ զգացմունք, ինչ երջանկություն կարող է հասնել մայրական զգացմունքին, մայրական երջանկությանը։ Ամեն ինչ, ամեն տեսակ զգացմունք խախուտ ու անցողական է բացի մայրական զգացմունքից։ Ինչ բան է սերը, հանրածանոց սերը մայրական զգացմունքի առաջ։ Մի թշվառ, շուտ բռնկվող ու շուտ էլ մարող թղթերի բոց, գարնանային արևի հարատև պայծառ ճառագայթների հանդեպ։ Կարելի արդյոք մայրական սիրո էլ ավելի դիպուկ բնութագիր տալ, քան նարդոսի այս տողերն են։ Ողջույն, ես Սվետլանա Բոսնոյանն եմ, դուք դիտում եք Ladies First հեռուստաշոուն։ Այսօրվա թողարկման ընթացքում երկու շատ հետաքրքիր, մեկը մյուսին հակասող թեմաներ են քննարկվելու, որոնք թերևս հստակ շահկապված են մի կետում։ Անչափ հետաքրքիր են կնոջը։ Եվ այսպես, հաղորդման առաջին մասում կխոսենք կնոջ կյանքի ամենահաճելի ավելացած կիլոգրամների մասին։ Երևի կռահեցիք արդեն, որ հղիության մասին ենք խոսելու։ Իսկ երկրորդ մասում խոսելու ենք արդեն ավելորդ անցանկալի քաշից ազատվելու արդյունավետ մեթոդի մասին։ Իսկ մինչ հյուրերս կլինեն տաղավարում, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ հաղորդման գործընկերներին՝ 7Q Spa եւ InStyle Boutique։ Ինձ համար որպես այդպիսին երջանկության մեխանիկա չի եղել։ Առաջի 9 շաբաթվա մեջ ինքը կորցրեց 120 pound։ Ոչի իդեալական արտահայտում։ Դուք դիտում եք Ladies First-ը և ես այժմ մեծագույն ուրախությամբ ձեզ ներկացնելու եմ իմ հյուրին, իմ տաղավարում երկար սպասված և անչափ հաճելի հյուր է, դերասանուհի, հեռուստահաղորդավարուհի, գեղեցկուհի և նաև ապագա մայրիկ Մերի Մակարյանը։ Ողջույն Մերի։ Ողջույն։ Անչափ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, իսկապես նախ և առաջ ուզում եմ նշել հոյակապ տեսք ունես և գերագույն հաճույք է հյուրընկալել ապագա մայրիկի, ով ընդամենը օրեր հետո, ժամեր արդեն կարելի է հաշվել, հետո լույս աշխարհ կբերի հոյակապ բալիկի առաջ աստված, մենք բոլորը սպասում ենք այդ բալիկին։ Ինչպես է զգացողություն այս նոր կարգավիճակում։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, ես ինքը սիրով ընդունեցի և հաշվի առա նաև այն փաստը, որ սա կլինի թերևս միակ հաղորդումը այս ընթացքում, որ ես կլինեմ այս հրաշալի կարգավիճակում, որն ինձ շատ է դուր գալիս, երբեմն իհարկե դժվար է, մանավանդ որ հիմա գտնվում եմ հղիության վերջին ամիսների ընթացքում և ամեն օր նույնիսկ հիշում եք նկարահանման պայմանը նորվածության ժամանակ ասեցի գուցե մտածում էին հասցնենք, բայց մենք հասցրեցինք։ Ամենտեղ եղել է ծննդաբերություն, միայն տաղավարում չեմ մտաբերում, չգիտեմ ինչ կլինի, բայց կարծում եմ հաճելի զրույց կունենանք։ Այո, այո, սպասիր փոքրիկ, մենք կարևոր հարցեր ունենք քննարկելու։ Դե լավ, ես տեսա սոցիալական կայքերում, որ փաստորեն սպասում ենք աղջիկ բալիկի։ Այո, սպասում ենք աղջիկ, որի համար ես շատ ուրախ եմ։ Ամուսինս ոչ այնքան, բայց կարծում եմ և ես հուսադրում եմ, որ աղջիկները պապաներինն են, այնպես որ դու նրան շատ ես սիրելու, հանգիստ եղիր։ Այո, իսկապես հայկական էսպես հայ տղամարդկանց մեջ հատկապես, կարծում եմ գեներով եկող դա բնավորության գիծ է, որ սպասում են տղայի, բայց հետո անմնացորդ սիրում են աղջիկա և շատ հաճախ նույնիսկ եթե տարբեր սեռերի երեխաներ են ունենում, միշտ տղա երեխաները բողոքում են պապաներից, որ աղջիկներն ավելի շատ ուշադրություն են դարձնում։ Մերի, դու ամուսնացար արդեն բավականին կայացած, երբ որ քո կարիերան իր ծաղկման շրջանում էր, հայտնիությունը հասել էր, չեմ ուզում ասել գագաթնակետ, որովհետև աճելու միշտ պոտենցիալ կա և դու ունեիր այդ պոտենցիալը էլ ավելի մեծ բարձունքներ գրավելու, բայց բոլորը գիտեին թե հայրենիքում, թե սփյուռքում Մերի Մակարյանին։ Ինչպես կայացվեց որոշումը և արդյոք կյանքիդ այսպես պլանավորում դու ինքդ ունեցել ես, որ այս տարիքում աշխատանք, այս տարիքում ամուսնություն, հետո երեխա, պատմես այդ մասին։
Այո, զարմանալիորեն կարող եմ նշել, որ այդ ամենը ստացվեց ինքնըստինքյան, թեկուզ եւ ես ինքս մտածում էի, որ այդ ամենը այո, շատ լավ է, հաճելի է, ես կայացա, սկսեցի վաստակել ինքս եւ կարողացա որոշակի հարցեր լուծել ինքս, որը եւս կարեւոր է կնոջ համար, բայց միևնույն ժամանակ այդ ամենի ընթացքում հասկանում ես, որ իսկապես ամենակարևորը եւ ամենագերագույնը այս կյանքում դա ընտանիքն է, ամուսնությունը եւ թերևս մայրանալը։ Ես շատ էի սպասում այս իրադարձությանը, բայց այն շատ պատահական եղավ, մեր հանդիպումն էլ շատ պատահական եղավ, բազմիցս ասել եմ, որ հանդիպել ենք Միացյալ Նահանգներում, երբ ես ուղակի էստեղ էի արձակուրդս օգտագործելով հանգստի համար եւ ծանոթացանք ու այդպես ամիսներ հետո որոշում կայացվեց ամուսնության։ Ես պլանավորեցի, դեռ զբաղված էի, հերոստասերիալում էի խաղում, աշխատում էի տարբեր տեղերում բացի հերոստասերիալից, այսպես ամեն բան դասավորեցի, դրեցի իրենց տեղը, որպեսզի կարողանամ այդ օրը, այդ ամսին պատրաստ լինել ամուսնության։ Կարծում եմ, որ քեզ համար շատ պատասխանատու էր այս որոշումը, մի փոքր ավելի, քան մյուս աղջիկների համար, որովհետև ամուսնանալով դու նաև փոխում էիր երկիրդ, գալիս էիր մի երկիր, որտեղ այո, քեզ ճանաչում էին, բայց դու այստեղ միգուցե ունեիր ավելի քիչ հարազատներ եւ մտերիմ բարեկամներ, եւ նաեւ աշխատանքի խնդիր կարող էր առաջանալ, կպատմես գացողությունների մասին, հեշտ տարար ադապտացիոն շրջանը։ Գիտեք, գալուց առաջ այդքան երկար չեմ մտածել, ինչի համար եւ ուրախանում եմ եւ տխրում, որովհետև եթե շատ մտածեի, գուցե եւ չդիմեի այս քայլին, գուցե եւ համոզեի, որ նա այո տեղափոխվի, բայց առանց երկար մտածելու որոշեցի ռիսկի դիմել ու հետո հանդիպեցի դժվարությունների։ Իհարկե ամուսինս միշտ կողքիս է եւ միշտ աջակցում է ինձ ցանկացած հարցում, չնայած որ այդ կարոտը երբեք ոչ ոք չի կարող քո մեջից հանել։ Մենք բոլորս այո գալիս ենք այստեղ, ում հետ խոսում եմ, հատկապես երբ հասուն տարիքում են, երբ թողնում են ամեն ինչ՝ տուն, ընտանիք, հարազատներ, ծնողներ, գալիս են այստեղ, բոլորի աչքերին արցունք եմ տեսնում, հույս, որ մի օր կկարողանան գնալ այնտեղ ու կկարողանան բոլորին տանել այնտեղ, բայց միևնույն ժամանակ այստեղ լինելով ուրախ եմ, որ այստեղ հայերը շատ են, շատ կա շփումը, հայ համայնքը շատ է, ընկերներս կան, կողքիս են, գոնե ինչ որ հույս կա, որ լավ կլինի։ Մերի, ամեն ներողություն խոսքդ կտրելու համար, ամենաշատը բացի բնականաբար ընտանիքից մտերին, ի՞նչն ես կարոտում Հայաստանում։ Վայ, ամեն ինչ չեք պատկերացնի, ամեն փոքր մանրուկ, որ երբևէ չեմ մտածել, որ կկարոտեմ, նույնիսկ մտածում եմ, որ ինչու ես գալուց առաջ չգնացի ու չշրջեցի հիմա տուրիստները, որ գնում են Հայաստան, բոլոր տեսարժան վայրերով, ինչու ես չգնացի, թեկուզ ծիծեռնակաբերդ վերջին անգամ տեսնելու, իսկ հետո ինքս ինձ հուսադրում եմ, որ դու վերջին անգամ չես, այո, այդպես, այո, դա էլ քո տունն է, բնականաբար, որ միշտ կկաբած քեզ ընդունելու է, եւ արդեն երկու անգամ գնացել եմ, հասցրել եմ, ահա, դա հոյակապես շատ-շատ լավ է։ Լավ, խոսենք նաեւ նրա մասին, որ կամերաները, տեսախցիկը միշտ սիրել է Մերի Մակարյանին, եւ բնականաբար կարծում եմ դու էլ ես սիրել քո աշխատանքը, այ ինչպես ես կարողացել այս պահին դաթար կարճաժամկետ հուսամբերցնել եւ կարոտում ես արդյոք տեսախցիկները, հույս կա, որ հերոստատ դիտողները քեզ նաև կտեսնեն նորից հեռուստաէկրաններից այն կողմ, բացի որպես հյուր, ի՞նչ պլաններ կան։ Երբ տարիներ շարունակ այդ ամեն ինչի մեջ էի, իսկապես շատ էի հոգնել եւ ուզում էի դադար, բայց չանցավ մի քանի ամիս ու ես հասկացա, որ ես չեմ կարողանում շնչել առանց դրա։ Մեկ-մեկ ամուսինս ասում է, ի՞նչ հա տալիս քեզ այդ տեսախցիկը, ի՞նչ ես անում, բայց իրեն նման մարդիկ չեն հասկանում, ովքեր կապ չունեն բացարձակ, որ այս տեսախցիկը մեզ շունչ է տալիս, մենք սիրում ենք աշխատել տեսախցիկի հետ եւ մեր գործը մեզ համար ամեն ինչ է, չոր յուրահատուկ էներգիայի փոխանցում է տեղի ունենում տեսախցիկի միջոցով հեռուստադիտողների հետ, որը որ իսկապես այն մարդկանց, ովքեր այս բնագավառում աշխատում են, հատկապես կարողանում են լիարժեք երջանկացնել, այո, հատկապես երբ դու քեզ զգում ես ինչպես ձուկը ջրում, հատկապես երբ
դու ասելիք ունես, հատկապես երբ քեզ սիրում են եւ սպասում են։ Ես կարծում եմ, որ կարելի է մյուս հարցազրույցների ընթացքում ներգրավել նաեւ Վարդանին եւ հետո նա նույնպես քեզ նման սիրարվելու է այս աշխատանքին եւ հետո փորձեք նույնի։ Որովհետեւ կարծում եմ անույնս է։ Չէ, լավ, բարի, հասկանալի է։ Մերի, ինչպես ես պատրաստվում ապագա բալիկի ծնունդին, արդեն սենյակ, ամեն ինչ նախապատրաստված է, ինչ փուլում են։ Այո, իդեպ ասեմ, որ սպասման շրջանն է, ինչպեսին է։ Սպասում եմ, ամեն օր ինչ-որ մի նոր բան եմ անում փոքրիկի համար։ Փառք Աստծո, ես ինձ շատ լավ եմ զգում, ոտքի վրա եմ, ինչպես ասում են, քանի որ սա առաջին հղիությունս է, չգիտեմ ինչպես է լինում, բայց ինձ ասում են, որ դու շատ լավ ես։ Ես ամեն օր ինչ-որ նոր բաներ եմ պատրաստում նրա համար, անկյունը արդեն պատրաստ է, շորերը արդեն պատրաստ են, ես պատրաստ եմ, մնում է, որ նա ծնվի։ Արդեն այն հատուկ պայուսակը, որ պատրաստվում են հիվանդանոց գնալուց, դու ավագել ես։ Չէ, պայուսակը չկա, բայց պայուսակի ինչ-որ պիտի լինի պայուսակի մեջ, կա, այո։ Ես հիշում եմ իմ բալիկի ծնվելուց մի ամիս նույնիսկ առաջ ես արդեն այդ պայուսակը այսպես դրել էի եւ որ ցանկացած վարկյանի հենց որ եւ երեխան որոշեր ծնվել գնայինք, բայց իր երեխան օրինակ չէր ուզում իր նշված օրը ծնվել եւ մենք որոշեցինք օր որոշել։ Այ ինքդ նման պլանավորում կա, ինչ ես կարծում, եթե սահմանված էսպես ամերիկյան բառով due date-ին երեխան դեռևս ուզենա ասենց շատ ավելի մոտ քեզ լինել, ինքդ կուզենաս ծննդյան օր ընտրել երեխայի համար։ Գիտեք, օգոստոսին պիտի ծնվի, հաջորդ ամիս։ Իմ ծննդյան օրը 12-ին է։ Մեկ-մեկ մտածում եմ կարելի է ընտրել հենց ծննդյանս օրը։ Մեկ-մեկ մտածում եմ, որ ինքը թող ունենա իր ծննդյան օրը։ Չգիտեմ, այդ մասին չեմ մտածել, ինչպես Աստծո կամոք, ինչպես որ լինի, երբ որ նա գա, ես նրան սիրով սպասում եմ։ Սպասում ես։ Իսկ երբևէ մտածել ես արդեն, այ օրինակ կուզեի երեխաս այս բնակավարից լիներ կամ այն բնակավարից լիներ, թե նման մտքեր չկա, դա հիմա խոսում ենք։ Ինձ թվում է դա վեճի առի փոքրիկ վեճերի առիթ կարող է լինել, եթե երեխան ընտրի տեսախցիկը, իսկ ամուսինդ ոնց հասկացա, այդքան շատ չի քաջալերում, հա, այս աշխատանքը։ Չէ, ոչ թե չի քաջալերում, բնականաբար նա ինձ է ընտրել, եւ ես գիտի, որ հեռուստաէկրանի մարդ եմ, էկրանի մարդ եմ։ Այստեղ եթե սկսի աղջիկս անցնել աշխատանքի, այստեղ սովորել, գուցե եւ կընդունի, որովհետեւ այստեղ լրիվ ուրիշ է։ Ես չեմ ուզում վատաբանել Հայաստանը կամ այնտեղի տված կրթության մասին խոսել վատը, բայց ամեն դեպքում այստեղ բոլորս էլ հասկանում ենք, որ ուրիշ է։ Ինչ բնակավար էլ որ ընտրի, ես վստահ եմ, որ ես էլ ամուսինս էլ նրան կաջակցենք։ Հիմա այնքան շուտ է դեռ այդ ամեն ինչից խոսելը, միայն ես ուզում եմ, որ աղջիկս լինի շատ գեղեցիկ, առաջինը դա, առողջ, ունենա գեղեցիկ կազմված, ինչը կարծում եմ աղջկա համար էլ իհարկե բնականաբար շատ կարևոր է, պետք է, չգիտեմ, դեռ ինչ որ ինչ հետաքրքիր սպասում է, զգացողություն է, չէ՞, այդ առաջին հանդիպման զգացողությունը։ Վայ, ես անմոռանալի հերոստա սերիալներում բազմիցս խաղացել եմ ծննդաբերության հատվածը, հա, կերպարով, եւ պատվով եմ դուրս եկել, բայց դա չի կարելի համեմատել իրական ծննդաբերության հետ։ Եվ նույնիսկ մի դեպք պատմեմ, հիվանդանոցում պայմանավորվել էին երեխան լույս աշխարհ եկավ, կողքը, իմ կողքը անմիջապես իսկապես ծննդաբերություն տեղի ունեցավ։ Ես պարկած սպասում էի, որպեսզի բերեն ու ինձ հանձնեն։ Լավ հիշում եմ, տղա երեխա էր, անունն էլ Անդրանիկ։ Ահա։ Բերեցին եւ մայրը էսպես ոգևորությամբ, որ իր երեխան դեռ նոր լույս աշխարհ եկել ու արդեն խաղում է ֆիլմը։ Արդեն հայտնի է, թե ինչ ապագա պիտի ունենա աստղային։ Ու նույնիսկ այդ ժամանակ, երբ որ բերեցին այդ երեխային ու տվեցին ինձ, ինձ մոտ ես դա իմ երեխան չէր, բայց ինձ մոտ այսպես փրակաղություն սկսվեց, ես սկսեցի խաղալ, փորձել ինչ-որ բան ցույց տալ հերոստադիտողին, ու վերջի վերջո նոր մարդ է լույս աշխարհ եկել։ Ես ապշած եմ ու համարում եմ, որ սա բնության, մարդկության հրաշքներից երևի ամենաամենաամենան է։ Երբ քո սրտի տակ զարկում է նրա սրտիկը։ Այո, ես լյովին համաձայն եմ։ Լյովին համաձայն եմ եւ նաեւ ավելացնեմ, որ իմ կարծիքով կնոջ համար հղիությունը հենց իր ամենագեղեցիկ եւ ամենածաղկուն շրջանն է եւ այդ փայլը, որ այժմ կա քո երեսին, քո աչքերի մեջ, փաստում է այդ իրողությունը։ Դեռ հասարակ մեծ ընտանիքի մասին ես երազում, դու ի՞նչ պլաններ ունես։ Միշտ երազել եմ մեծ ընտանիք, բայց ոչ թե որ ես ունենամ մի քանի երեխա։
Չգիտեմ, ամեն ինչ Աստծո ձեռքերում է, մենք պլանավորում ենք, Աստված գործում է։ Այո, այդպես է։ Իրագործում է, այսպես ասած, չգիտեմ, տեսնենք։ Մերի իմ հաղորդման մեջ կա այսպեսի կարճ հատված, որը կոչվում է բլից հարցեր, և ես այս պահին ուզում եմ քեզ մի քանի հարցեր ուղղել, որոնք կօգնեն ինձ և իմ հեռուստադիտողներին մի փոքր ավելի լավ պատկերացնել քո նախասիրություններն ու կենցաղը։ Սկսենք։ Եվ այսպես, առաջին հարցը, որը սկսում ես ժամը 8-ից, ֆիլմերից action թե մելոդրամա։ Մելոդրամա։ Պասիվ հանգիստ թե ակտիվ։ Երբեմն ակտիվ, երբեմն պասիվ։ Ահա, նվերներ ստանալ թե նվիրել։ Երկուսն էլ։ Ճաշ պատրաստել թե գտնել ռեստորան։ Հիմա պատրաստել սիրում եմ շատ, բայց այդքան էլ լավ չի ստացվում։ Շատ անկեղծ պատասխան եմ, մենք կխորանանք այս թեմայի շուրջ։ Ամենասիրած գույնը։ Վարդագույն։ Լավ, եթե ոչ Միացյալ Նահանգներում, ուրիշ որտեղ կապրեիր։ Հայաստան։ Երեք հատկանիշներով բնութագրիր քեզ։ Հումորով, նվիրված, նվիրվող և տաղանդավոր։ Ահա, ես երեքի հետ էլ համաձայն եմ, և վերջապես կինը, որը որ քեզ ոգեշնչում է, սա վերջին հարցս է։ Օյ, մի քանիսն են կանայք, հայ կինը։ Լավ, արի բացենք չակերտները, ինչ ասել է քեզ համար հայ կին և ինչու է հայ կինը քեզ համար առանձնահատուկ։ Որովհետև ես տեսել եմ բազմաթիվ հայ կանանց և ուրիշ ազգերի մեջ չեմ տեսել, որ այդքան նվիրված լինեն իրենց ընտանիքին, իրենց աշխատանքին, առաջ մղվելու ցանկություն եմ տեսել հայ կնոջ մեջ, պայքար եմ տեսել հայ կնոջ մեջ, ուժ եմ տեսել, որը որ ոգեշնչում է, ինչ խոսք։ Ասեմ, որ սա առաջին նման պատասխանն էր, շատ անգամ աղջիկները նշում են, օրինակ, իրենց մորը մոտիվացիայի աղբյուր որպես, և ես գիտեմ, որ դու օրինակ քո մայրիկի հետ շատ մտերիմ հարաբերությունների մեջ ես, այդպես է, չէ՞։ Ինչպես ես կարողանում լրացնել նրա կարոտը այստեղ։ Նա էլ հայ է, հայ կին է, չեմ կարողանում լրացնել, բնականաբար չի կարելի ոչ մի կերպ, և ոչ ոք չի կարող նրա տեղը գրավել, բայց իհարկե հեռավորությունը շատ մեծ է, ժամանակը շատ երկար է, հա, անընդհատ լինելու, մեկ-մեկ ասում եմ, մամ, գոնե երկու ժամ լիներ ճանապարհը, միանգամից ու հաճախ կտեսնվենք, բայց ամեն դեպքում սա իմ ընտրությունն է, և ես պիտի պատվով դուրս գամ, հաղթահարում եմ։ Բրավո, կարճ դադարից հետո մենք շարունակենք մեր անկեղծ և հետաքրքիր զրույցը, մնացեք մեզ հետ, առջևում միայն ամենահետաքրքիրն է։ Ինձ համար որպես այդպիսին երջանկության մեխանիկա չի եղել։Շարունակվում է Ladies First-ը, և ես շարունակում եմ իմ անչափ հետաքրքիր և հաճելի զրույցը դերասանուհի, հեռուստահաղորդավարուհի, ապագա մայրիկ Մերի Մակարյանի հետ, շատ ու շատ հարցեր քննարկեցինք, բայց քեզ հետ Մերի կարելի անվերջ զրուցել, և ինձ անչափ հետաքրքիր են քո ապագայի պլանները, օրինակի համար բնականաբար մի որոշ ժամանակ ամբողջովին հատկացնելու ես բալիկին, այ հիմա որոշել ես ինչքան ժամանակ, և հետո երբ կվերադառնաս արդեն լրիվ լիարժեք այսպես հասարակության անդամ լինելուն։ Մինչ հղիանալը, մինչ ես կարգավիճակը ունենալը, ինձ թվում էր ես ամեն ինչ գիտեմ ու ամեն ինչին պատրաստ եմ, բայց հիմա քանի դեռ նա չկա, ես չեմ պատկերացնում, թե ինչ պիտի լինի, ու ուզում եմ ամբողջովին ու ամեն ինչ նվիրել իրեն, որովհետև ինչպես նշեցիք, ես արդեն ոչ թե արել եմ ամեն ինչ, այլ բավականին հաստատվել եմ այդտեղ, հիմա ժամանակն է, որպեսզի ես լինեմ լիարժեք մայրիկ, որքան որ նա ունենա իմ կարիքը, չնայած ողջ կյանքի ընթացքում մենք մեր մայրերի կարիքն ունենք ու ծնողների, բայց ամեն դեպքում ես չեմ ուզում հրաժարվել իմ աշխատանքից, որովհետև կարծում եմ, որ իմ բալիկն էլ մեծ հպարտությամբ կհետևի իր մայրիկին, կօգնի ինչ-որ տեղ, կսովորի ինձնից,
Ես ուզում եմ անել գործ, բարի գործ, լավ գործ, պետքական լինել, առավոտյան արթնանալ ու հասկանալ, որ դու ինչ-որ մեկին պետք ես, որ դու պիտի շտապես ինչ-որ մի տեղ, որովհետև քեզ սպասում են, դա հիանալի զգացողություն է։ Չեմ սիրում պարապ մարդկանց, չեմ սիրում դատարկ տեղը նստել, բայց այն գործը, որ պիտի ես անեմ, դա ամենակարևոր մասնագիտությունն է։ Այո, իրոք, այդպես ասում են, չէ, մայրերից է կախված ամբողջ պետության զարգացումը եւ առհասարակ սերունդների, որովհետեւ այն աշխատանքը, որը դու 24 ժամ շաբաթը 7 օր տանելու ես մոտ ապագայում, դա ամենա, այսպես պատասխանատու աշխատանքն է։ Դա այդպես է։ Հատկապես իմ դեպքում ես շատ բծախնդիր եմ այդ հարցում, երեխային պետք է դրամադրել ողջ ժամանակը, ինձ թվում է, ամեն ինչ, բայց չեմ կարող ասել, հիմա այսպես խոսում եմ։ Իսկ քո կարծիքով խիստ մայրիկ ես լինելու։ Խիստ չեմ կարծում, բայց պահանջկոտ։ Մերի, երջանկության մեխանիկան քեզ համար ինչ էր նախքան ամուսնանալը եւ արդյոք հիմա բանաձևը փոխվել է։ Կային ինչ-որ բաղադրիչներ, որ դու կարծում ես նախկինում կարևոր են, հիմա զգում ես, որ կարևոր չեն, կամ հակառակը, փոխվել են հայացքներդ այդ հարցում, որպեսզի քեզ լիարժեք երջանիկ զգաս։ Ինչ է պետք։ Ես չեմ կարծում, որ մարդը երբևէ իրեն կարող է լիարժեք զգալ, որովհետև այն փոքրիկ մասնիկները, որոնք քեզ բերում են ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի ժամ երջանկության, դրանք հետո չեն լինում։ Դու երջանիկ ես լինում պահ առ պահ, բայց մենք բոլորս մեր կյանքում ձգտում ենք երջանկության։ Փորձում ենք անել ամեն ինչ, որպեսզի հասնենք այդ բարձրունքին, այդ երջանկությանը, որը մեր ողջ կյանքն է խլում մեզնից, հա։ Այո։ Ամեն դեպքում ինձ համար որպես այդպիսին երջանկության մեխանիկա չի եղել, որովհետև ես դեռ ապրում եմ, ես դեռ երազում եմ եւ ես դեռ ուզում եմ ունենալ երջանիկ պահեր իմ ընտանիքի հետ։ Ուզում եմ, որ ընտանիքս լիարժեք լինի, ուզում եմ, որ բոլորս միասին լինենք, ուզում եմ, որ առողջ լինենք, ուզում եմ, որ մարդկությունը խաղաղ լինի, դրանք ինձ կերջանկացնեն, բայց պահերը։ Ավելի շատ պահը որսալու եւ պահը վայելելու կողմնակից ես առհասարակ։ Այո, եւ ամեն ինչ կարծում եմ քո ձեռքերում է։ Այ գուցե ես առավոտյան ինչ-որ նախաճաշ պատրաստեմ, որը ինձ մոտ լավ ստացվի, ամուսինս հավանի, ես ինձ լավ զգամ, երջանիկ զգամ։ Դա է ինձ համար երջանկությունը, պահեր, որոնք որ կարող եմ միացնել իրար, խտացնել։ Ահա, դու բլից հարցերի ընթացքում նշեցիր, որ պատրաստվելը, այդ պատրաստելը այդքան էլ լավ չի ստացվում քեզ մոտ, կամ չես սիրում, ինչ որտեղից է այդ ինքնակնդադատությունը, որտեղ բնույթով, եթե դու գերազանցիկ ես եւ երբ քեզ փորձում ես դերասանության մեջ, դա շատ լավ է ստացվում, փորձում ես հաղորդավարության մեջ, էլի շատ լավ է ստացվում, ինչն է կերակուրի հարցում քո կարծիքով, որ դու ինքդ քեզ քննադատում ես, օրինակ ես չեմ հավատում, որ դու հանկարծ համեղ չես պատրաստի։ Ամեն հարցում էլ փորձը շատ կարեւոր է եւ անհրաժեշտ։ Հիմա ես այդ փորձառության կուտակման շրջանում ես, հավաքում ես այդ փորձառության մեջ եմ, փորձում եմ գոհացնել եւ ինձ եւ ով պիտի փորձի ուտելիքը։ Ամեն դեպքում երևի փորձի պակասն է, որովհետեւ շատ չեմ զբաղվել խոհանոցով, զբաղվել եմ ուրիշ բանով, իսկ հիմա արդեն ժամանակս ներում է, որպեսզի կարողանամ պատրաստել, ինձ թվում է կստացվի։ Էքսպերիմենտներ ես անում։ Այո։ Ես էլ ի դեպ ամուսնությունից հետո միայն նոր որոշեցի, որ կարելի է մոտիկից ծանոթանալ խոհանոցի հետ եւ դեռևս ծանոթանալու եւ ադապտացիոն շրջանում եմ խոհանոցի հետ, հաստատ կստացվի, ինչպես արդեն նշեցի, մարդիկ, ովքեր բծախնդիր եւ պահանջկոտ են իրենց նկատմամբ եւ ցանկացած գործում հասնում են կատարելության, ուրեմն սա էլ կլինի եւս մեկ բարձրունք գրաված եւ ինքդ քեզ բացահայտելու նորից։ Որնի դեպ շատ կարեւոր է ընտանիքում, հասկացել եմ, տղամարդու համար շատ-շատ կարևոր է, երբ գինեն համեղ է պատրաստում։ Ուրեմն դու էլ ես համոզվել, որ տղամարդու դեպի սիրտը ճանապարհ այն ու ամենայնիվ խոհանոցով է անցնում։ Չէ, արդեն անցել ես դեպի սիրտը առանց խոհանոցի, գրավել եմ, այսպես ասած, բայց պահելու համար պետք է շատ մանավանդ, երբ նա շատ լավ է պատրաստում։ Օ՜, հետաքրքիր է։ Շատ բարի Մերի, եւ նաեւ անչափ հետաքրքիր էր երազանք, երբ որ դու նշեցիր, որ քանի որ ունես երազանքներ, այ կա այնպիսի երազանք, որ դեռևս չես կարող կոչել նպատակ, դեռ երազանքի փուլումը, եւ պետք է աշխատես նրան, որ դառնա նպատակ եւ հետո իրագործվի։ Գիտեք, այսպես եմ կարծում, նայած ինչ երազանք, եթե երազանք է, որը դու կարող ես իրագործել, դրանք պետք է վերածել նպատակների, այնուհետեւ իրականության, որը ունի իր ճանապարհը, խոչընդոտ կամ ոչ։ Այո։
Եթե պիտի իրագործեն ուրիշները քո երազանքը, խորհուրդ եմ տալիս բարձրաձայնել դրա մասին։ Այո, հատկապես եթե խոսքը տղամարդկանց մասին է, որովհետև նրանք շատ դժվար են կռահում, բայց երբ փոքրիկ հուշում անում ես, արդեն կարողանում են ճիշտ ընկալել եւ գտնել ճանապարհը։ Մերի շատ հետաքրքիր խորհուրդներ տվեցիր իմ հերոստատիտողներին, ես անչափ ուրախ եմ, որ ընդունեցիր հրավերս եւ թույլ տվեցիր ինձ, ինձ համար եւ իմ հերոստատիտողի համար բացահայտել քեզ նաեւ որպես հյուր եւ բնականաբար մաղթում եմ ամենայն բարիք եւ հաջողություն, առողջ բալիկ, վայելիր որքան կարող ես բալիկիդ, ամեն վարկյանը, աշխատանքը միշտ կա, միշտ քո հերոստատիտողն ու հանդիսատեսը սպասում է քեզ սիրով։ Ես էլ շատ շնորհակալ եմ եւ ուրախ եմ, որ ինձ ձեռնեց այս հնարավորությունը լինել եթերում, որովհետեւ ես շատ կարոտել եի թե հերոստատիտողին, թե տեսախցիկը, այս մթնոլորտը ինձ շատ գրավում է։ Շատ ուրախ եմ ձեզ եւս մաղթում եմ ամենայն բարիք։ Անչափ շնորհակալ եմ։ Այսպիսին է Մերի Մակարյանը, անկեղծ, բարի, աշխատասեր, նվիրված, իսկ դուք շարունակեք դիտել Ladies First-ը։Հավատարիմ մնալով Ladies First հեռուստանախագծի սկզբունքներին, այժմ ես ձեզ կներկայացնեմ շատ օգտակար տեղեկատվություն։ Առողջ կինը հղիության ընթացքում պետք է ճիշտ ծնվի եւ քաշ հավաքի։ Սա պնդում են բոլոր բժիշկները։ Եթե կինը չունի ֆոնային հիվանդություններ, ապա նրան պետք չէ առանձնահատուկ սննդակարգ։ Հղին պետք է հաճախակի եւ քիչ-քիչ ծնվի։ Նրա սննդակարգում պարտադիր պետք է լինեն հաց, մրգեր, բանջարեղեն, կաթ, կաթնամթերք, միս, ձուկ, լոբեղեն, օրինակ ոսպ, ոլոր եւ ընկույզ։ Կարևորը այս հարցում ոչ թե քանակն է, այլ կերած սննդամթերքի որակը։ Պարտադիր են նաև մեծ քանակությամբ մրգերը, բանջարեղենները եւ առատ հատապտուղները։ Հղիները պետք է փորձեն խուսափել աղից, ինչպես նաև սահմանափակեն քաղցրավենիքի օգտագործումը։ Եթե հղին անընդհատ քաղցր ուտելու ցանկություն է ունենում, ավելի լավ է մեղր ուտել։ Հղիության ընթացքում կինը պետք է 10-ից 12 կիլոգրամ քաշ ավելացնի։ Խորուրդ չի տրվում 15 կիլոգրամից ավել եւ 5 կիլոգրամից պակաս քաշ հավաքել, քանի որ եթե կինը բավարար քաշ չի հավաքել, դա նշանակում է, որ նա լիարժեք չի սնվում, իսկ դա անկասկած կազդի պտղի վրա։ Սա կարող է կապված լինել նյութափոխանակության խախտման հետ նաեւ։ Այդ պատճառով յուրաքանչյուր ամիս խորհրդատվությունների ժամանակ բժիշկը կշռում է հղիին։ Նաև պետք է խուսափել ծխախոտից, ալկոհոլային խմիչքներից եւ դեղեր չընդունել առանց կանխավ բժիշկ գինեկոլոգի հետ խորհրդակցելու։ Պետք է նաև սահմանափակել մարդկանց հետ շփումը տարբեր վիրուսներից խուսափելու համար։ Պետք է հաճախակի լվանալ ձեռքերը եւ ընտանի կենդանիների հետ շփումը նույնպես փոքրինչ կարելի է սահմանափակել։ Ինչ վերաբերվում է վիտամիններին, ապա դրանք նշանակվում են դեռևս մինչև բեղմնավորումը, մասնավորապես կարևոր է ֆոլատը թուն։ Պետք է ուշադիր լինել հղի կնոջ օրգանիզմը երկաթով ապահովելու հարցում, նա այս շրջանում հատկապես երկաթի կարիք է ունենում, եւ պետք չէ մոռանալ մաքուր օդին զբոսանքների մասին։ Առողջ կինը հղիության ընթացքում հանգիստ կարող է աշխատել։ Բացառություն են այն դեպքերը, երբ առողջության հետ խնդիրներ կան։ Համակարգչով աշխատել կարելի է, եթե էկրանը հեղուկաբյուրեղային է, թեպետ այդ դեպքում էլ չի կարելի ժամերով նստել համակարգչի առաջ։ Ահա այսքանը օգտակար տեղեկատվությունից հատուկ Ladies First-ի հեռուստադիտող հղիների համար։ Մեր հաղորդման ընթացքում բազմիցս ձեզ ներկայացրել եմ քաղաքի ամենահետաքրքիր վայրերը, որտեղ կարելի է այցելել ընկերներով, ընտանիքով կամ ինչու ոչ նաև մենակ։ Եվ այժմ ձեզ եմ ուզում ներկայացնել քաղաքի հենց կենտրոնում գտնվող մի շատ հետաքրքիր թանգարան, որը կարծում եմ ձեզանից ոչ բոլորն են հասցրել բացահայտել։ Դիտենք տեսանյութը միասին։ Հեռուստադիտողներ, դուք այս պահին տեսնում եք չինական թատրոնի նեոնային ցուցանակը, որը ծնվել է 1957 թվականին, իսկ այստեղ տեղափոխվել է բոլորովին վերջերս եւ համալրել է այս գեղեցիկ թանգարանի ցուցահանդեսը։ Այստեղ կան եւ հին ցուցանակներ, եւ նոր արվեստի գործեր, որոնց հետ ծանոթանալու ենք միասին։ Անին ջան, ես հիացած եմ, իսկապես մեկը մեկից հետաքրքիր ցուցանմուշներ են։ Ինչպես է ստացվել հավաքագրել այս ամենը մեկ տեղում։ Արդյոք տերերն են ձեզ գտնում, թե դուք եք կապվում նրանց հետ։
երկուսը կարող է պատահել, մեկ-մեկ տերերն են մեզ գտնում, մեկ-մեկ մենք ենք email գրում, նամակ գրում իրանց ասում, որ մենք ձեր ցայնը շատ ենք սիրում, եթե բիզնեսը փակվի կամ էլ որոշեք, որ ավելի ժամանակակից ցայն մտնեք ձեր բիզնեսի համար, մեզի զանգեք, մեզի տվեք, որովհետև Նիանը ընդհանրապես 1910 թվականներից ցայներ է եղել են Լոս Անջելեսում եւ մենք դրա համար ուզում ենք պահպանենք այդ Լոս Անջելեսի պատմական մի մասը, որ շատ կարևոր է։ Մեր ամենահին ցայները ես ցուցահանդեսում մինչեւ 30 թվականի, 40 թվականի ցայներ ունենք հիմա մենք, որ ժողովրդին ցույց տանք։ Դնանք բացահայտենք այդ նշանները միասին, գնացինք։ Ասա 1940 թվականի ցայնա, մենք գտանք 2013 թվականին այդ իրանց շենքը, որ այս բիզնեսը եղել է, դարձրել Polaris Studios։ Ես տեսնում եմ այստեղ կարմիր կոճակ, այո, որը կարծես թե գործի է դնում այս հսկայական մետաղյա բզեզը, վաո։ Այս ինչ բզեզ է, ոնց է հայտնվել այս հետաքրքիրը։ Այս արվեստագետը իր անունը Նիմո Գուլդ է, ինքը ավելի երիտասարդ արվեստագետներից և արտիստներից է այս ցուցահանդեսի, ինքը հիմա ապրում է և աշխատում է Սան Ֆրանցիսկո քաղաքում։ Ես լսել եմ նաև, որ դուք այստեղ ունեք արհեստանոց և ինձ շատ հետաքրքիր է տեսնել ամբողջ պրոցեսը, Անի ջան, ասա, որ հնարավոր է միասին բացահայտել, ինչպես են առհասարակ ստանում այս հետաքրքիր լույսերը։ Ամբողջ process-ը մի քիչ դժվարաճիշտ ասած եւ կարող ավտանգավոր լինի, պետք է լավ սովորես եւ պատրաստ լինես, որպեսզի կարողանաս դու էլ քոնիան արվեստի գործերը ստեղծել։ Այստեղ մենք ստուդիա ունենք, որ կարող ես գնալ եւ սովորես, բայց վտանգավոր է։ Ցույց կտամ, բայց ուղղակի ուզում եմ քեզի ասեմ, որ կարող ես։ Մենք եւ մեր նկարանման խումբը շատ անվախ է եւ հատուկ ladies first-ի համար հիմա միասին բացահայտելու ենք նեոնի արվեստը միասին։ Ելի հերոստայտողներ ասում են, որ այստեղ շատ վտանգավոր է, ինձ նույնիսկ անվտանգության կանոնից ելնելով ստիպեցին, որ բարսերս հավաքեմ։ Հիմա տեսնենք, թե ինչպես է կատարվում ամբողջ պրոցեսը այստեղ, եւ սա դեռ չեմ բարձել, թե ինչի համար է հիմա դիմանում։ Որպեսի մեր հատուկ այս հաղորդման համար պատրաստվող նեոնային արվեստի փոքրիկ նմուշը իր վերջնական տեսքը ստանա, ես արդեն անհամբեր եմ, որովհետև շատ-շատ եմ ուզում տեսնել վառվող լույսը։ Ելի հերոստայտողներ, մենք միասին այսօր բացահայտեցինք նեոնային արվեստի գաղտնիքները եւ նաեւ ստացանք հատուկ անակնկալ փաստորեն հենց այս աշխատանքը, որը միասին ստեղծել ենք այստեղ, ուղևորվում է ուղիղ դեպի Ladies First-ի տաղավար եւ այնտեղ է մնալու մշտապես, որովհետեւ մենք այն ստացանք նվեր։ Իսկ Մոնա նեոնային արվեստի թանգանի մասին ուզում եմ միայն ասել, որ դրական լիցք է, գիտական մեծ տեղեկատվություն և իհարկե լավ ժամանց ապահոված է հենց այս պատերի ներսում։ Առաջի 9 շաբաթվա մեջ ինքը կորցրեց 120 pound։ <_
Շարունակվում է Ladies First-ը, եւ ինչպես խոստացել էի հաղորդման ամենասկզբում, ահա եւ եկավ երկար սպասված ժամը, երբ մենք միասին կբացահայտենք, թե ինչպես կարելի է ազատվել ավելորդ կիլոգրամներից։ Եվ հենց այդ առիթով ինձ հետ տաղավարում է դոկտոր Արևիկ Արամյանի Neurobalance and Behavioral Centre-ի Office Manager Մարիա Համամջյանը։ Ողջույն Մարիա։ Ողջույն Սվետլանա ջան։ Անչափ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար եւ շատ հետաքրքիր թեմա ենք միասին այս պահին քննարկելու, որը կարծում եմ շատ կանանց է հետաքրքրում։ Նամանավանդ, օրինակ այսօր հաղորդման սկիզբը սկսել էի հղիության թեմայի մասին խոսելիս, այ մայրանալուց հետո հատկապես իմ կարծիքով նիհարելը գերխնդիր է բոլոր կանանց մոտ, այդպես է թե չէ։ Այո, շատ ճիշտ է։ Մենք ուղղակի շատ patient-ներ ունենք մեր օֆիսում, որը որ գալիս են եւ ուզում են մի երևի 30-35 pound կորցնել, ընդհանրապես հարցնում են ինչքան ժամանակահատվածում կարող են այդքանը կորցրել, ուրեմն մեր ծրագիրը շապատվա ծրագիր է։ Դա բավականին արագ է նման մեծ քանակով կիլոգրամներ կորցնելու համար։ Շատ, ուրեմն 9 շապատվա ծրագիրը վիտամիններով է, դոկտոր Արևիկ Արամյանի անունով է պատրաստված այս վիտամինները, որը որ Եվրոպայից մենք այս շիպմենտները ստանում ենք եւ դոկտորը որոշել է ինչ բաղադրություններ պետքա դնի այդ շշերի մեջ։ Մեր բժշկուհին քիմիկալների չի հավատում, ավելի բնական բուսեղների է հավատում, դրա համար մենք սկսել ենք այնպիսի ծրագիր, որը որ մարդիկ, այսինքն չուզենան անընդհատ հենվեն այն քիմիկալներին, որը որ միշտ իրանց մարմինը սովորություն կդարձնի այդ բանին։ Ուզում ենք իրանք ավելի ոնց որ այցելում են մեզ մոտ, ամեն շաբաթ փոխում ենք իրանց վիտամինները, որպեսզի սովորություն չդարձնի իրանց մարմինը։ Ահա, սա իսկապես հետաքրքիր մեխանիզմ է։ Փաստորեն այդ 9 շաբաթ, նշեցիր, 9 շաբաթվա ընթացքում փոփոխվում են վիտամինները, միշտ նույն պարունակությունը չեն ունենում վիտամինները։ Ոչ, սա շատ առանձնահատուկ է, եւ նաեւ եւս մեկ առանձնահատկություն նշեցիր, որ փաստորեն բացառապես բուսական հումքից են պատրաստվում այս վիտամինները։ Այո, այո, մենք ընդհանրապես patient-ներին հարցնում ենք ավոկադո դոից կամ raspberry-ից կամ չգիտեմ ինչ որ մի հատ էլ մի բան կար ճիշտ ասած blueberry-ից, եթե ալերգիա ունեն, չենք տալիս իրանց, կոկոնատով սարքված շատ տարբեր բաղադրություններ են, եւ իսկ եթե ալերգիա ունեն, իհարկե չենք տալիս, բայց ընդհանրապես բոլորը այս բուսեղներից ոչ մի դեպքում էլ չեն նեղանում, գլխացավ չի տալիս, էներգիա է տալիս մարմինին շատ, եւ իրանք ոնց որ զգում են, որ անընդհատ ուզում են այդ ծրագիրը շարունակել, չեն ուզում դուրս գալ դրա մեջից, որովհետեւ իրանց մարմինը սովորություն կդարձնի քիչ ուտելու ավելի։ Այո։ Իսկ եթե դադարեցնեն օրինակ այդ վիտամինների ընդունումը, քաշ արագ է հետ գալիս, թե հիմնականում չի էլ գալիս։ Շատ հետաքրքիր է այս հարցը, բոլորը հարցնում են մեզ։ Մենք ընդհանրապես ասում ենք, որ օրական մեր ծրագիրը 5 անգամ ուտել կա իր մեջ։ Անենց որ բուսեղեն, բանջարեղենը, մրգերը, grains, dairy եւ մեկ էլ meat, բոլորը այս բոլորից էլ կարող են ուտել եւ 5 անգամ օրական։ Այդ 5 անգամ ուտելիքի հետ իրանք վիտամիններն էլ խմում են patient-ները եւ արդեն իրանց մարմինը սովորություն կդառնում ընդունելու։ Իսկ երբ որ թողում են այդ վիտամինները, ոնց որ ասեցիք, ուրեմն ոնց է լինում, երբ որ իրանք սկսում են անընդհատ ավելի double ուտել, իհարկե բոլորն էլ հետ իրանք քաշը վերականգնի, բայց եթե շապատը մի օր չի տանեն բանանելուց հետո, պրոգրամը վերջացնելուց հետո, արդեն բավականին տարբերությունը կզգան, չի ավելանա իրանք քաշը, այլևս հետ չեն գա այդ անցանկալի կիլոգրամներ, այսպես ասենք։ Շատ հաճախ տարբեր միջոցներ ունենում են side effect-ներ, որոնք բացասական կարող են անդրադառնալ մարդու առողջության վրա, խոսենք այս վիտամինների մասին, թոք ունեն որևէ side effect։ Side effect չունեն, որովհետև մենք տարբեր patient-ներ ունենք, 14 տարեկան patient ունենք եւ մեկ էլ ունեցել ենք 72 տարեկան patient, որը որ իրանք իհարկե շատ խնդիրներ են ունենում, օրինակի համար շաքարի դեղեր են խմում, ճնշման դեղեր են խմում, եւ ընդհանրապես հարց են տալիս բժշկուհուն, ասում են, որ դոկտոր կարողա մենք
որ մեր վիտամինները խմենք եւ այս ձեր մեր դեղերը խմենք եւ ձեր վիտամինների հետ, այսինքն ինչ որ մենք դոկտորը ես շատ եմ լսել, որ ինքը բացատրում է, ասում է ոնց որ ձկան յուղ եք խմում, այսինքն այնքան որ ոչ մի ձեւի side effect չի տալիս, եթե օգուտ չտա վնաս հաստատ չի տա, բայց օգուտ էլ տալիս է հիմնված կարծիքից հաճախորդների եւ օգուտը ոնց է տալիս, ճիշտ ասած շատ հետաքրքիր է, որ գնում են իրանց ընտանեկան բժշկի մոտ, ընտանեկան բժշկը իրանց դեղերը արդեն սկսում է պակասացնել։ Այնքան է օգնում։ Իսկապես սա հիմնավոր փաստարկ է, որպեսի մարդիկ կարողանան հենց այս համակարգից օգտվելով ազատվել ավելորդ կիլոգրամներից, եթե դրանք խանգարում են իրենց կենսական, այսպես կյանքը հեշտ ձևով անցկացնելուն, շատերին դժվարանում են շնչառությունը, քայլելն է դժվարանում ավելորդ կիլոգրամների պատճառով, այսինքն ոչ միայն էսթետիկ տեսանկյունից ենք խոսում, որպեսի ուղղակի գեղեցիկ տեսք ունենան, այլ նաև հենց առողջ լինելու համար բնականաբար շատ կարևոր է համապատասխան, որպեսի լինի ձեր հասակը եւ ձեր քաշը, որ ձեզ բնականաբար առողջ եւ լավ զգաք։ Այլ խոսենք նաեւ դոկտորի մասին եւ պատմենք մի փոքր, թե ինչքան տարի է գործում է դոկտորը եւ ինչ փորձառություն ունի, ինչ մասնագիտացում ունի ավելի կոնկրետ։ Անպայման, ուրեմն բժշկուհի Արամյանը 10 տարի է ինքը արդեն այս օֆիսը հիմնված է Կոլորադո փողոցի վրա եւ ինքը ես ինչ որ ես 4 տարի է աշխատում եմ իր մոտ, բայց ես ինչ որ գիտեմ որ ոնց է սկսել այս բոլորը։ Մենք քայրոպրակտիկ օֆիսել ենք, ուրեմն accident patient-ներ ենք ընդունում շատ եւ մարմինի ցավեր, մկանային ցավեր, ոսկորային ցավեր շատ patient-ներ գալիս են։ Ընդհանրապես բժշկուհին սկսել է այն մի մեթոդով, որը որ տեսել է, որ մարդիկ շատ ցավերի մեջ են եւ այդ բուժումները տալուց հետո տեսել է, որ իրանց քաշնել է բարձր եւ ուզեցել է երկու պրոգրամ մի տեղում արդեն օգնել իրանց։ Նենց որ շատ մեծ արդյունքներ ենք ստացել տարիների ընթացքում, որը որ մենք շատ մեծ health club festival-ներ ենք արել եւ այնքան արդյունքները լավ են, Սվետլանա, որ չեմ կարող արդեն, ես շատ ուրախ։ Այնակ ամենամեծ ձեռքբերումը ո՞րն է եղել այս ընթացքում, հենց թեկուս քաշը կորցնելու դեպք, կպատմես այդ մասին։ Այո, այո, շատ ուրախությամբ եւ հպարտությամբ կասեմ, ուրեմն մեր patient-ներից մեկը 25 տարեկան ինքը այցելեց մեր օֆիս 537 pound է։ Նա բավականին։ Այո, բավականին բարձր էր իր քաշը եւ ընդհանրապես այդ քաշով միշտ wheelchair-ի մեջ են լինում կամ գնում են ուղակի վիրահատության։ Իսկ ինքը չէր ուզում վիրահատության մեջ լինել եւ ուզեց բնական բուսեղներով գալ մեր օֆիս։ Եվ մենք տվեցինք իրան ծրագիրը, որը որ 9 շաբաթվա ծրագիր էր, այդ առաջի 9 շաբաթվա մեջ ինքը կորցրեց 120 pound։ Զարմանալի է եւ իսկապես ռեկորդային քաշի կորուստ է, հետաքրքիր։ Շատ ուրախացել էին օֆիսում, ուղղակի ինքը ուզեց իր երկրորդ package-ը վերցրել, արդեն երկրորդ 9 շաբաթվա մեջ է, որը որ մենք անհամբեր իր արդյունքները արդեն սպասում ենք օֆիսում։ Եվ ինչպես են նրա արձագանքները, ինչպես է նա իրենց գում, ինչ արձագանքներ են շրջապատի կողմից, կպատմես այդ մասին։ Ինքը շատ ուրախ է, ինքը ասում է ես ուզում եմ շարունակել, ես ուզում եմ երկրորդ 100 pound-ը կորցրել, արդեն հիմա ինքը 417 pound է եւ ուզում է այդ 400-ից դուրս գալ եւ 300-ների մեջ մտնել, մենք էլ քաջալերում ենք իրան։ Իսկապես, դա հոյակապ է։ Մարիա, բայց նիհարելու մեջ կա նաեւ մի շատ վտանգավոր էսպես հատկություն, որ կարող են կանայք հատկապես, կարծում եմ այդ խնդիրը ունենում են, նիհարելու դեպքում չափը կորցնում են, թե ինչքան պետք է նիհարել։ Կարծում եմ, որ բժիշկը ուշադիր հետ տևում է այդ դեպքերին եւ հոգեբանական աջակցություն նույնպես փոքրինչ ցուցաբերվում է եւ կա արդյոք լիմիտ, որից հետո այլևս այդ վիտամինը դուրս չեն գրվում։ Այո, ուղղակի լիմիտը որն է, ընդհանրապես մենք հարցնում ենք patient-ներին եւ ասում ենք, որ ինչքան եք ուզում կորցնել եւ ուզում ենք անպայման իրանք ուրախ դուրս գան մեր օֆիսից։ Օրինակի համար պրոգրամը 9 շաբաթ է եւ իրանք 30 pound են ուզում կորցնել, իսկ 25 pound կորցրեցին այդ ընթացքում, մենք անկարելին ուղղակի հնարավոր կդարձնենք, որ իրանք նիհարեն, բայց մենք ասում ենք, որ չի կարելի միանգամից քաշ կորցնել, մի քիչ ավելի համբերատար պետքա լինել, մի քիչ ավելի այնենց մոտիկ ենք իրանց հետ վերաբերվում, որը որ text message-ներով ենք վերաբերվում իրանց հետ եւ
որ ժամին ասում ենք իրանց, որ company հերախոսը միշտ իմ հետ է, այնենց որ գիշերվա ժամը 10-ին էլ, եթե իրանք ինչ որ հարցեր ունեն, հոգեբանական, հենց այդ ենց ենք մոտիկանում իրանց, որ իրանք ընտանիքի պես, ընտանիքի անդամների պես, եւ դա է կարծում եմ պատճառը, որ բժշկու հաճախորդներն ու հիվանդները մշտապես գոհունակությամբ են լքում գրասենյակը։ Խոսենք նաեւ մնացած ծառայություններից, որոնք որ կան, բացի վիտամիններից, այլ ինչ ծառայություններ կան ձեզ մոտ։ Շատ բարի։ Ուրեմն ուզում եմ խոսել ultra laser zap գործիքի մասին, որը որ մարմինի ճարպերն է պայթացնում, target-ը անում stubborn fat-ը։ Ուրեմն ասենք շատ patient-ներ կան, որը որ ուզում են 7 pound կորցնել, 8 pound կորցնել, եւ կարող են վիտամինները իհարկե փորձել, բայց ինը շապատված ծրագիր է դա, եւ մենք իրանք կարող ենք դայետի մենյուն տալ, իրանք որպեսի շատ ճիշտ ծնվեն, այո, եւ գալիս են մեր օֆիսը մի ժամանոց պրոսեդուրայի այսի, որը որ մարմինի ցանկացած բաժնի վրա փորից են դժգոհում, ոտերից, թևերից կամ թեկուզ երեսի, այո, վզի հատվածներին, այո, սա շատ լավ մեթոդ է, ինչու, որովհետեւ օրինակ մարդ կա, որ չի ուզում ամբողջ մարմինը իր կորցնի կիլոգրամներ, որովհետեւ օրինակ դեմքը միանգամից շատ կարող է նիհարել եւ անմիջապես դեմքի արտահայտությունն էլ փոխվում է, բայց խնդիր ունի օրինակ փորի հատվածում եւ միայն այդ հատվածում է ցանկանում, որպեսզի անցանկալի կիլոգրամները փաստորեն վերանան։ Նման փորձառություն էլ կա։ Կան արդյոք հակացուցումներ, մարդիկ ում չի կարելի այս ապարատից օգտվել։ Չէ, որովհետև սա լեյզեր չի, ինքը ultrasonic գործիք է։ Ոնց են հղիների նայում ultrasound-ը ջելեն դնում իրանց փորի մաշկի վրա։ Նույնպես էլ սա է, եւ ultrasound-ով ուղակի target է անում, եւ ոչ մի ձեւով, այսինքն վնաս չի տալիս իրաց։ Իսկ իր հետ էլ ունենք կարմիր լույսը, որը որ ձգում է մաշկը։ Ահա, թուլցած մաշկը ձգում է։ Այնենց որ, այսինքն նիհարելուց հետո, շատ patient-ներ կա, որ 25 pound կորցնելուց հետո, եթե ասենք իրանց մաշկի թուլցած մաշկից, այո, էլաստիկությունը մաշկը կորցրած է լինում, կա նաև այդպիսի սարքավորում, որը կօգնի նույնիսկ այդ մարդկանց։ Հոյակապ է, ինձ թվում է ուղղակի մտնելով ձեր կլինիկա, կարելի է բոլորովին այլ արտաքին տեսքով ուղղակի դուրս գալ, որը որ ցանկացած կնոջ երազանքը կարող է լինել։ Մարիա, հետաքրքիր է հաճախորդներն ու patient-ները ավելի շատ կանայք են, թե տղամարդիկ, որոնք օգտվում են նիհարելու պրոգրամներից։ Շատ հետաքրքիր հարց է, ճիշտն ասած մենք երկուսից էլ ունենք, Սվետա ջան, գիտես ինչի, որովհետև շատերը գալիս են կին եւ տղամարդ իրար հետ են միասին, ընտանիք հանդերձ որոշել են առողջ կիլոգրամներ ունենալ, այո, երկու քուր միասին են գալիս կամ երկու մոտիկ ընկերուհիներ իրար հետ են գալիս, ուղղակի հետաքրքիրը այն է, որ տղամարդկանց մետաբոլիզմը ավելի արագ է աշխատում եւ իրանք կարող են ավելի շուտ կաշ կորցնել, քանի թե կանայք, բայց հետաքրքիրը դա է, որ այս վիտամինները մետաբոլիզմը արագացնելով կանայք շատ շուտ են նիհարում, որովհետև ընդհանրապես ասում են, որ երեխա բերելուց հետո եւ մենոպազի մեջ լինելուց հետո 50-ից վերև շատ դժվար են նիհարում։ Նյութափոխանակությունը շատ ավելի կանանց մոտ դժվարանում է։ Դժգոհում են, շատ են դժգոհում, իսկ այս վիտամինները շատ է օգնում իրանք եւ իրանք են զարմանում։ Այսօր ճիշտ ասած patient ունեմ, ինքը չէր կարող պատկերացնել, որ ինքը այդքան նիհարել է մի շաբաթում, կշրեցի իրան 7 pound էր կորցրել մի շաբաթում։ Պատկերացնում եմ ուրախությունը։ Շատ ուրախ էր, այո, շատ ուրախ էր։ Լավ, խոսենք նաև ապահովագրության տեսակներից, ինչն է ընդունվում կլինիկայում ձեզ մոտ, ինչ ձևով կարող են դիտարել։ Այո, ուրեմն նիհարելու ծրագիրը իհարկե cash կամ credit card checks ամեն ձևով էլ ընդունում ենք, բայց եթե իրանք դժգոհում են իրանց մկանային ցավերից, մենք Medicare insurance-ն ենք ընդունում, որը որ ընդհանրապես Medicare ունեցողները 65-ից վերև են, ահա, այսինքն այդ ցավերի մեջ են որ լինում։ Medicare, primary Medicare, իհարկե home-care-ի մեջ պետք չլինեն եւ կարող են արդեն այցելեն մեզ մոտ։ Ինշուրենսների հետ կապված PPO-ների հետ արդեն փորձում ենք մենք հիմա այդ contract-ի մեջ մտնելը, բայց հիմնականում դժբախտաբար ցավալին են որ ինչ որ նիհարության եւ սիրունության հետ է կապված, ինշուրենսները cover չեն անում դա։ Այո, այդպես է, էսթետիկ բոլոր ծառայությունները պետք է վճարվեն։ Ինչ շատ հետաքրքիր է նաեւ աշխատակազմը, որ աշխատում է ձեր կլինիկայում, ինչպես են ընտրվում մասնագետները։ Ուրեմն աշխատակազմը մենք շատ happy եւ ջերմորեն բոլորին
դիմավորում ենք, մենք ունենք front desk-ի աշխատողներ, որը որ բոլորը հերախոսներին պատասխանում են, իսկ ընդհանրապես consultation-ը, որ խորհրդակցություն են իհարելու ծրագրի, ես եմ անում, դա բոլորովին բացատրում եմ, կարող է մի ժամվա ընթացքում patient-ները շատ հարցեր ունենան խորհրդակցության ժամանակ եւ բժշկուհին իհարկե կարող է գալ եւ բոլորի հարցերին պատասխանել։ Շատ patient-ներ ունենք, որ thyroid-ի խնդիր ունեն, ոնց որ ասեցի, շաքարի եւ մեկ էլ ճնշման տեղեր են խմում եւ ուզում են անձամբ դոկտորին հարցնել այդ հարցերը, դոկտորը շատ ջերմորեն, մեր դոկտորը շատ բարի եւ շատ ջերմանձնավորություն է, որը որ մեր patient-ները բոլորը շատ են սիրում եւ շատ են կողմնում աշխատակազմից, Սվետա ջան։ Ես ճիշտ ասած քեզ տեսնելով արդեն եւ ինչպես որ նկարագրում ես դոկտորին, դա էլ բնականաբար պատկերացնելով ենթադրում եմ, որ այո, հենց այդպես էլ պիտի լինի, որովհետեւ նման ջերմարդկանց հետ հաստատ աշխատակազմն էլ աշխատող պիտի լինի լավը, որպեսզի մտնոլորտը լինի ավելի ջերմ եւ բնականաբար patient-ներն էլ ավելի գոհ եւ լավ տրամադրությունով գան եւ հեռանան կլինիկայից։ Ես գիտեմ, որ դու բերել ես նաեւ before and after ֆոտոներ, որոնք որ կարելի է հիմա միասին քննարկել եւ տեսնել, թե ինչ գրանցված արդյունքներ կան։ Օրինակ կպատմես արդյունքների մասին ամենահետաքրքիր եւ մենք այդ նկարները կցուցադրենք նաեւ մեր հեռուստադիտողներին։ Այո, շատ բարի, ուզում եմ առաջին նկարը ցույց տանք Թամեսին, որը որ ինքը կորցրել է 35 pound, ներողություն, 40 pound է կորցրել, 40 pound է կորցրել եւ 9 շաբաթվա ընթացքում իհարկե շատ գոհ մնաց Թոմասը մեզանից, որովհետեւ արդեն նկարի մեջ երևում է, որ դեմքի արտահայտություն է, այո, շատ ուրախ էր, հիշում եմ այդ օրը ինտերվյու էլ արեցինք իրան եւ ինքը իր բոլոր բարեկամներին էլ ասեց արդյունքների մասին եւ հետեվեցին, իրան շատ էին հետեվում բոլորը։ Իսկ երկրորդ patient-ը, որը որ շատ մեծ արդյունք է ստացել, Զարուհի Նշանյանը 67 pound կորցրեց 9 շաբաթվա, ներողություն, առաջի 9 շաբաթը 35 pound կորցրեց, իսկ մի հատ էլ ծրագիր վերցրեց, էլ 35 pound կորցրեց, ոնց որ ընդհանուր 67-ից 70 pound ինքը կորցրել էր արդեն։ Հիանալի արդյունք է ուղղակի։ Շատ, շատ հիանալի արդյունք էր եւ ես բոլորս էլ զարմացել էինք ուղղակի before after-ը որ արեցինք, ինքը շատ հուզված եւ ասում էր, որ ես ուզում եմ անընդհատ շարունակեմ, որ ավելի իմ նպատակին հասնեմ։ Ասում եմ, որ ես բոլոր patient-ներին ասում եմ, որ մտնում եք ծրագրի մեջ, էլ ելք չկա, էլ պետք է, այո, ծրագրի մեջ եք լինում։ Իսկ երրորդ patient-ը Արիգան, որը որ ինքը Արիգան թայրոիդի խնդիրով էլ եկավ եւ շատ էր դժգոհում, որը որ բավականին քաշը ավելացել էր, իսկ հետո ընդհանրապես ասում ենք, եթե նայեք բոլոր նկար վերջին նկարի մեջ, նույն շորով եմ ասել patient-ին, որ կա, որպեսի տեսնի տարբերությունը։ Այո, այնինչ որ Արիգան մեզ մոտ արդեն 25-ից 27 pound կորցրեց եւ արդյունքը շատ-շատ լավ էր, ոնց որ ինքը ուրախ դուրս եկավ։ Իսկապես նկարները փաստում են, որ այս մեթոդը արդյունավետ է եւ նույնիսկ տարիքային սահմանափակում չկա, 14-ից ասացի ունեն։ Ճիշտ ասած, հիմա patient ունենք, որը որ 15 տարեկան է, իր մոր հետ է գալիս, իհարկե իրանց ծնողի հետ պետք է գան, որովհետեւ 18-ից, այո, ոնց որ իրանց հետ տարբեր ենք մոտիկանում, հիմիկվա ավելի երիտասարդները ուզում են text message-ով կապնվենք իրանց հետ, ոնց որ text-ով ինչ որ հարցեր են ունենում, մենք անպայման կխոսենք այդ ծրագիրների մասին։ Ահա, լավ, խոսենք նաև քո անձնական կարծիքի մասին, օրինակ ինքդ կարծես թե քաշի խնդիր չունես, բայց հետաքրքիր է ինչքանով ես կարևորում այ այսպես ճիշտ քաշի առկայությունը կնոջ արտաքին տեսքի դեպքում։ Այո, ուղղակի այս օֆիսը աշխատելուց հետո ես շատ ուշադրություն եմ դարձնում իմ քաշին, որովհետև ընդհանրապես մենք օֆիսում healthy ենք ուտում, ճիշտ ասած։ Դա շատ կարևոր է, ընդհանրապես սալատ ենք ուտում եւ հավի տեսակներ են, ինչ որ այսինքն չեմ փորձում ավելի հացի եւ մեկ էլ յուղոտ բաների հետեւել, իսկ ընդհանրապես որ vacation-ի ենք գնում, բոլորս էլ արդեն 3-ից 4 pound մի քիչ ավելանում ենք, ինչ որ գալիս եմ օֆիս եւ այդ վիտամիններից եմ օգտվում, ճիշտ է։ Ինքդ էլ փորձել ես։ Հետևում եմ, այո, ես փորձել եմ, որովհետեւ ես որ չփորձեմ, չեմ հավատա, ճիշտ ասած։ Ինչ որ patient-ների result-ները տեսնելով, իսկ անցամբ ինձ վրա փորձելով, մանավանդ որ
էներգիա էր տալիս ինձ իր շատ։ Այ դու պատասխանեցիր իմ հաջորդ հարցին, եւ նշեցիր, որ ինքդ փորձել ես ինձ շատ հետաքրքիր, արդյոք էներգիայի ավելացում լինում է վիտամինները ընդունելու դեպքում, թե չէ, որովհետեւ նկատել ես այստեղ Լոս Անջելեսի բնակվող մարդիկ միշտ հոգնած են, գերհոգնածությունը մշտապես կա, նույնիսկ արցակուրտից հետո մի հատ էլ արցակուրտի կարիք ունես, որպեսզի քեզ լավ զգաս։ Շատ ճիշտ է։ Այս վիտամին փոխարենը երկրորդ արցակուրտը եւ մեծ ծախսերը կարելի է վիտամիններով եւ այսպես ձեր երազանքների մարմին ունենալ եւ ինչպես նաեւ ուղակի ձեզ լավ զգաք եւ առույգ պատրաստ լինեք բոլոր մարտահրավերներին, որոնք որ կենցաղը բնականաբար տալիս է կնոջը եւ մանավանդ այն կանանց, ովքեր ընտանիքի անդամներ են, երեխաներ ունեն եւ ամուսնացած են, իրենց շատ դժվար է լինում ժամանակ հատկացնել եւ այցելել մարզասրահ, մարզվել, որովհետեւ թվում է թե այդ մի քանի ավելորդ րոպեներն էլ ուզում ես ընտանիքիդ հետ անցկացնել եւ նրանք, ովքեր որ չեն սիրում մարզվել մարզասրահում, կարող են վիտամինների միջոցով կորցնել ավելորդ քաշը, այդպես է, չէ՞։ Այո, շատ ճիշտ է։ Շատ հետաքրքիր այն էր, որ էներգիայի մասին էիր խոսում, այսօր patient-ներից մեկը որ եկել էր, ուղղակի առաջի consultation-ին որ տեսա իրան, այնքան իր էներգիան շատ ցածր ներքևը, չգիտեմ, կարող եմ թե չեմ կարող, այսօր եկել էր այնքան էներգիայով էր եկել, ես ուղղակի զարմացել էի, ասում շատ լավ է, օգնում է, ես դեզանից ավելի ուրախ եմ արդեն արդյունքների համար։ Սա ուղղակի հոյակապ է եւ նաեւ շատ կարեւոր է, որ առաջին այցելությունը, որը խորհրդատվության տեսքով է լինում, դա անվճար է, այնպես որ ցանկացած մարդ կարող է բացել կլինիկայի դռները եւ ստանալ իրեն անհրաժեշտ տեղեկատվությունը։ Մարիան եւ մյուս մասնագետները ել ավելի մանրամասնորեն ձեզ կբացատրեն բոլոր մանրամասները վիտամինների մասին եւ առհասարակ բոլոր ծրագրերի, որոնք կան եւ գործում են կլինիկայում։ Կարծում եմ, որ այսքանը, Մարիա, հուսամելի առիթներ կլինեն հանդիպելու եւ մեզ էլի նոր նկարներ կբերես before and after, որպեսզի տեսնենք արդյունքները եւ մենք էլ ուրախանանք ձեր patient-երի։ Մեծագույն սիրով ձեզ կհյուրընկալեմ իմ տաղավարում եւ անչափ շնորհակալ եմ այս հետաքրքիր եւ ինֆորմատիվ զրույցի համար։ Անպայման շատ շնորհակալ եմ։ Սիրով։Ահա այսքան այս շաբաթվա համար, եթերում էր Ladies First-ը, մեզ մոտ միայն օգտակար խորհուրդներ են, մեզ մոտ միայն անկեղծ ծրույցներ են, մեզ մոտ նախքանանց ուզող հարցեր են, հետևեք մեզ սոցիալական կայքերում, դիտեք Ladies First-ը յուրականչուր չորեքշաբթի երեկոյան ժամը 9-ին և իհարկե մնացեք ժպիտով, առայժմ։